Nu-i serigăr cum, im aștareci bărtu pășcăcum, im lărnaș harivi tite se tev, hântă vintă vaz varsăre tel-tel, arăcin ancam ambogș nazankov, parumani tuh se va chaiuhi. Voci, Հայաստան է պարում նոր ուհին, պարում է ոչքը մի խաղ չրջիթում, կորած լերներում, ոշտերում, մթնում, ոչ թե սուլթանի կամ խանի առաջ, իր սրտում խեղտած տրտում ջուհ առաջ, այլ նոր ազգերի զվար չուրջ պարում, և ողջ աշխարը նրան է նայում, Էհեյ, ծավ տվեց ծեր ու պատանին, թողնա պարի իր պարը նազանին, երբեք չի ճգվին այլ վշտերից, մոխրի չի տանի իր սև վարսերին, էլ ոչ ոք նրան գերի չի տանի, չի զարկի սրի ու յաթաղանի, և ոտքի տակ է պարելով տալիս նա, հիշատակներն իր սև անցյանին։